Հայէկոնոմբանկը 2021 թվականն ամփոփեց հիմնական ցուցանիշների զգալի աճով։ Ռազմավարական խնդիրների իրագործմանը զուգահեռ բանկը տարեստարի բարելավում է իր ֆինանսական ցուցանիշները։ Միայն վերջին 3 տարիներին 2018-ի տարեվերջի համեմատ բանկի ակտիվները աճել են 62%-ով, կազմելով 359.9 միլիարդ դրամ։ Հաճախորդներին տրված վարկերը եւ փոխհատվությունները 65%-ով, կազմելով 220.9 միլիարդ դրամ։ Բանկի պարտավորությունները 68%-ով, կազմելով 316.6 միլիարդ դրամ։ Հաճախորդների նկատմամբ պարտավորությունները 42%-ով, կազմելով 135.9 միլիարդ դրամ։ Ընդհանուր կապիտալը 31%-ով, կազմելով 43.2 միլիարդ դրամ։ 2021 թվականին բանկի զուտ շահույթը կազմել է 3 միլիարդ դրամ։ Շնորհիվ ռիսկերի զսման արդյունավետ մեխանիզմների բանկը մշտապես առանձնանում է վարկային պորտֆելի բարձր որակով։ Խնդրահարույց վարկերը դեկտեմբերի 31-ի դրությամբ կազմել են պորտֆելի ընդամենը 0.53%-ը։ 2021 թվական բանկը նշեց իր գործնեության 30-ամյակը։ Նորանկախ Հայաստանի ստեղծմանը զուգահեռ առաջինը վերակազմ որվելով որպես բաց բաժնետիրական բանկ, Հայէկոնոմբանկը թափանցիկ ու հաճախորդակենտրոն գործելավոճի շնորհիվ տարեցտարի ավելացնում է իր փոքր բաժնետերերի քանակը, որոնց թիվը ներկայումս հատում է 5700-ը։ 3 տասնամյակի ընթացքում, համագործակցելով մի շարք առաջնակարգ միջազգային ֆինանսական կառույցների հետ, իրագործել է ավելի քան 100 հաջողված ծրագիր, ներգրավելով 560 միլիոն ԱՄՆ դոլարին համարժեք վարկային ռեսուրս ուղղված երկրի միկրո, փոքր և միջին ձեռնարկությունների զարգացմանը։ Նպատակ ունենալով լինել հաճախորդին ավելի մոտ, բանկն իր ներկայությունն է ապահովում երկրի բոլոր մարզերում և Արցախում, հասցնելով մասնաճյուղերի ցանցը 54-ին։ Պահպանելով ֆիզիկական ներկայությունը հաճախորդի կողքին, բանկը մեծապես կարևորում է տեխնոլոգիական զարգացումը, պարբերաբար թարմացնելով գործող առցանց համակարգերը և ներդնելով նոր թվային լուծումներ։ 2021 թվականին aeb mobile բջջային հավելվածը և aeb online համակարգը համալրվեցին մի շարք նոր հնարավորություններով։ Առաջիկայում ևս ամրապնդելու ենք մեր մասնաբաժինը շուկայի բոլոր հատվածներում, շարունակելով շահաբաժինների վճարման, ինչպես նաև տարբեր սոցիալական և բարեգործական ծրագրերին մասնակցության ձևավորված ավանդույթը։ Շնորհակալ ենք մեր գործընկերներին, բաժնետերերին, հաճախորդներին շարունակական վստահության և աջակցության համար։ Հայէկոնոմբանկ, կայացման և զարգացման 30 տարի, որ անցել ենք կողք կողքի։